Մեսրոպն արդեն 10 տարի մարմնավորում է Սուրբ Սարգի զորավարի կերպարը։ Աղի Բլիթը երբեք չի փորձել, որովհետև վաղուց է գտել իր կեսին։ Ամեն տարի այսօրը բոլոր սիրահարվածներն ու միայնակ սրտերը նրա առաջնորդությամբ են երթի դուրս գալիս։ Սուրբ Սարգիսը չի լինում, այդ տարին իմ համար տխուր տարի է լինում, որ երթ չի լինում։ Ես ձիու վրա չեմ լինում այդ տարին, մի տեսակ տխուր ա, ոնց որ մի բան կիսատ լինել։ Սիրելի կեսին երազում տեսնելու ակնկալիքով Նարինեն աղի Բլիթից չի հրաժարվել, երազը տեսավ, սակայն սցենարային փոփոխություններով։ Ջուր եմ տվել, փոքրիկ տղա է, չգիտեմ ինչ էր փոքրիկ։ Երթին մասնակցեցին նաև զինծառայողներ, մայոր Արամ Ավետիսյանի խոսքով Սուրբ Սարգիսը նաև զորավար է եղել, իրենք էլ այստեղ են հիշեցնելու այդ մասին։ Մասն են կազմում մեր ընդհանուր ազգաբանակության, ես տոնակատարության, այդա ուրիշ խորհուրդ չկա, ամենամեծ խորհուրդը դա է, զինվորականների մասնակցության, լինել ազգի կողքին։ Վարդանն ու Ստոնան արդեն 1 տարի միասին են, մինչև այդ ու հիմա երբեք աղի Բլիթ չեն փորձել, սակայն վստահ են, եթե փորձեն էլ, երազում միմյանց կտեսնեն ջուրը ձեռքին։ Հավատում ենք, ընդունում ենք և ուրախ ենք, որ միասին ենք։ Չենք ուտում, որովհետև արդեն իրար գտել ենք, բայց հավատում ենք Սուրբ Սարգսի և բարեխոսությանը։ Հոգևորականները հորդորում են սիրո խոստովանություն և ամուսնության առաջարկություն անել հենց սիրո բարեխոս Սուրբ Սարգի զորավարի հիշատակության օրը։ Ասում են, անմոռանալի օր կլինի երկու սրտերի համար։ Նաև ուրախանում են, որ երիտասարդները Սուրբ Սարգսի տոն այլ անվանումներով չեն կոչում։ Էլ Վալենտին ասած հասկացողություն չկա, բոլոր Սուրբ Սարգսի խորհրդանիշներով գեղեցիկ հուշանվերներ են, հասրավենիկներ են։ Դա իհարկե մեր թեմի երիտասարդների աշխատանքի արդյունքն է, որ կարողացան ես 3-4 տարիների ընթացքում իրականացնել։ Երթի վերջնակետը խորհրդանշական է, սիրահարների այգում զույգերին սիրային երգերով տոնակատարությունն է ուղեկցում։ Մի կյանք միայն քեզ անով։ Ամենայն հայոց Գարեգինբը հայրապետը Սուրբ Սարգսի տոնը 12 տարի առաջ հրճակել է երիտասարդների օրհնության օր։ Զորավարի անունը կրող բոլոր եկեղեցիներն այսօր բաց կլինեն մինչև ժամը 22-ը։ Վիտալի Գրիգորյան, Անդրանիկ Արտենյան, ժամը լրատվական։